Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Նորից էլի կրկնում եմ, ներկա իշխանության ղեկավարներին Արցախի անունը տալով 1000 անգամ մտածեք հետո տվեք։ Այս մարդիկ ցավ են ապրում, այս մարդիկ հույս ու հավատով են ապրում, որ գնալու են հետ վերադարձ Արցախ։ Ամեն անգամ այդ բառերը օգտագործելով Արցախի հարցը փակ է, դուք մեզ ավելի մեծ վնաս եք հասցնում, ավելի մեծ եք վիրավորում մեզ։ Մենք թույլ չենք տալու, որ ոչ մեկը, ոչ մի շանորդի Արցախի հարցը կասկածանքի տակ դնի, Արցախի հետ վերադարձը կասկածանքի տակ դնի, Արցախի հիմնախնդիրը կասկածանքի տակ դնի։ Պարտություն եք կրել, ներողություն խնդրեք, կաբինետներին մի չոքեք, եկեք ստե չոքեք ժողովրդի առաջ։ Գնացեք չոքեք այն ծնողների առաջ, որոնց իրենց երեխեքը զոհաբերել են։ Առանցին ուզում եմ անդրադառնամ Արցախահայությանը։ Սիրելի Արցախահայություն, այսօր դուք ամեն մեկը ստեղ պիտի ներկա լինեիք, որովհետև նորից եմ ասում, սա քարոզարշավ չի, սա ինչ-որ մի հատ բանի իրականացնող ինչ-որ մի հատ ծրագիր չի, սա ձեր իրավունքների մասին է այսօր, ձեր իրավունքները, որ ուրիշներն են խոսում ձեր իրավունքների մասին, ձեր հետ վերադարձը, որ առավոտից իրիկուն ամեն մեկը խոսում եք հույս ու հավատով, լացում եք, որ հետ վերադարձ եք ուզում եք դա իրականություն դառնա, դուք պիտի իրականություն դա դարձնեք, ոչ մեկը ձեր տեղ ոչ մեկը այդ իրականություն չի դարձնելու, այդ լռությունով ձեզ օգտագործելու են, խաբելու են նորից, միշտ ոնց որ խաբել են ձեզ, չի կարելի տենց բանը անտարբեր լինել է ձերի հարցերի նկատմամբ, այն ղեկավարներին, այն անդրադառնում եմ Արցախի պատգամավորներին, նախկին իշխանավորներին, ուր եք մնացել, քիչ մեկը ստեղ կա, ինչ կա ստեղ վախելու, ձեր իրավունքի մասին խոսելու ինչ ուր եք ստեղ վախելու, կամ դուք եք հետ վերադարձ արդեն հույսները կտրել, կամ էլ ինչ-որ բարելավել եք ձեր կյանքի իրավիճակը, չի կարելի, ժողովրդի աչքի առաջ, որ քննադատությունների եք հասնում, մի արեք այն ձևով, որ այդ քննադատությունները իրականություն դառնա, դուրս եկեք ձեզ ցույց տվեք դուք ով եք, մի վախեցեք ոչ մի բանից, դուք ձեր իրավունքների համար եք պայքարում, հայ լինելու, հայ ապրելու համար եք պայքարում, բոլորդ ունես հարազատներ Արցախում թողած, գերեզմաններ ունեք դեղ, հարազատներ ունեք դեղ Արցախում թողած, հայրական տուն ունեք թողած դեղ, բայց այսօր դուք բոլորդ թաքնված կամ գործով եք զբաղված կամ ինչ-որ բաները, որ ասма, ինչ-որ գործողությունների մեջ, չհասկանալի գործողությունների մեջ, չի կարելի տես բան, միասնականությունը ձեր եկեք ամեն մեկի չտեղ պիտի ես մի հատ ինչ-որ բան, որ ասма, օգտվելու իրավիճակը լինի, որ գաք բոլորդ օգտվեք դրանից։ Վաղվա օրը ձեր դեմը կայնելու այս օրը, վաղվա օրը նորից էլի գալու է, այս իրավիճակը էլի ձեր ամեն մեկի առաջ կայնի, որովհետև մենք թշնամի ունենք, թշնամի անուններ թուրքը, թուրքը որտեղ հայ չկա դեղ է տեսնում խաղաղությունը, այդ խաղաղության մասին են հիմի խոսում, դուք ոգևորված գիտեք, թե խաղաղություն են բերելու ձեր գլխին, կբերեն եսա կտենակ ոնց որ Արցախում են մեզ բերել խաղաղության կոչ էին անում այն ժամանակ, որ մենք Արցախում էինք, բայց այդ խաղաղությունը բերեց մեզ ցեղասպանության հասցրեց։ Գիտեք հաջորդ քայլի մասին ես որպես արցախցի, ես իմ պարտքս եմ կատարում, առաջինի իմ առաջ, որպես արցախցի։ Երկրորդն էլ նորից եմ ասում, ես հեսա ահագին տարիներ այս պայքարների մեջ, այս պայքարը իմ համար հանուն արժանապատվության է, հանուն ես ուզում եմ ինձ հայ զգամ, ես ուզում եմ հայ կերպարը, իսկական հայ կերպարը այդ մարդու կերպարը զգամ, դրա համար այդ պայքարը մենակով էլ լինի, քանի օքով էլ լինի, մենք պիտի շարունակենք, մեկ այս պայքարը հասունանալու է, ամեն մեկի որ դուռ ուծեցին, այն ժամանակ մարդիկ գիտակցելու են, ես որպես ցավալի օրինակ եմ բոլորին ասում, մի սպասեք գա ձեր դուռ ուծեցին, որ գալիս են արդեն դուռ ուծեցում, դեղ չեն գալիս, դեղ դանակով են գալիս քո դուռ ուծեցում, ձենքով են գալիս քո դուռ ուծեցում, դրա համար մի թողեք այս օրը սենց գա հասնի այս իրավիճակին, ներկայ իշխանության ղեկավարությունը
1000 անգամ ուրիշ խոսքեր խոսելով Արցախը Հայաստանն ու վերջ, արցախցիներին վտանգ չի սպառնում, ցեղասպանություն չի սպառնում, Արցախի ինքն որոշված ժողովուրդը ինքը պիտի որոշի, մեկ իրավունք չունեք արցախցիները տեղը որոշում կայացնեք, բայց տեսեք ինչ է կատարվում, համարցախցիները տեղը որոշեցին, համարցախցիներին հանձնեցին, համարցախը հանձնեցին, այդպես խաբեցին, այս ներկա ժամանակները տեսեք, այս ընտրությունների ժամանակ ինչ է կատարվելու, իրար ուտելու են ստե, իրար ուտելու են սաղ քաղաքում մեկ, Արցախի հիմնախնդիրը դնելու են մի հատ զոհվածների անունները դնելու են սենց մի հատ քարոզարշավի բան, ու էլի ժողովրդի տես խաբելով, մոլորացնելով, պաշտոնի կռիվա գնալու, բանի ղեկավարության կռիվա գնալու, հողի մասին մտածող չկա, ժողովրդի մասին մտածող չկա, այդ ցավը դա է, այս օրվա իրավիճակում էլ հենց դրա պատճառով ենք մենք որ հասել ենք ստե, խաբել են մեզ բոլորը, խաբում են, շարունակում են խաբել